Ողջույն հարգելի ուսուցիչներ, այս տեսադասընթացը նախորդ նյութ արցանց ՏՀՏ գործիքի տեսադասընթացի շարունակությունն է։ Այս տեսադասընթացում ձեզ ներկայացնելու են ինչպես պահպանել տվյալ դասը և ինչպես համաժամանակյա և անհամաժամանակյա ակտիվացնել այն։ Անցում կատարենք նյութի հարթակ, որտեղ արդեն իսկ դասը ձևավորել ենք համապատասխան սահիկներով և համապատասխան գործունեության տեսակներով։ Վերջնական դասը պահպանելու համար սեղմում ենք համապատասխան հղման վրա, որից հետո նյութի հարթակում մեր դասը պահպանվում է և տվյալ դասը մենք կարող ենք ակտիվացնել և համաժամանակյա սեղմելով համապատասխան հղման վրա և կարող ենք ակտիվացնել անհամաժամանակյա սեղմելով հաջորդ հղման վրա։ Այժմ դասը ակտիվացնենք համաժամանակյա լսարանում, որպեսզի աշակերտները կատարեն իրենց ուսուցչի հետ միասին։ Սեղմում ենք հղման վրա և տվյալ դասի համար ձևավորվում է կոդ և համապատասխան հղումը։ Ես պատճենում եմ համապատասխան հղումը, որը կտեղադրեմ այն հարթակում, որտեղից երեխաները պետք է դիտեն տվյալ դասը։ Բացում եմ Google-ի որոնողական հարթակը և տվյալ հղումը համապատասխան տիրույթում տեղադրում եմ, որից հետո սպասենք մի քանի րոպե, այսինքն ես տվյալ դասը կդիտեմ որպես աշակերտ։ Առաջինը գրում ենք անմազգանում, և միանալ տվյալ դասին։ Եվ որ աշակերտը միանում է տվյալ դասին համաժամանակյա, ապա տեսնում է տվյալ դասի առաջին էջ, այսինքն առաջին սահիկը։ Տվյալ աշակերտը կտեսնի հաջորդ սահիկները այն ժամանակ, երբ որ ուսուցիչը սկսի թերթել տվյալ սահիկը։ Անցում կատարենք նաև աշակերտի համար նախատեսված տիրույթ, որտեղ տեսնում ենք համապատասխան սահիկը բացված է։ Անցում կատարենք որևիցե գործունեության, ահա, և տեսնենք դա ինչպես է բացվում աշակերտի մոտ, և բնականաբար պետք է պատասխանել հարցերին, որից հետո ուղարկել հարցաշարը։ Եվ անմիջապես ուսուցչի մոտ ձևավորվում է պատասխանը տվյալ աշակերտի կողմից իրականացված, կարող ենք բացել և տեսնել, որ հարցին է ճիշտ պատասխանված, որ հարցին սխալ, այնուհետև անցում կատարենք և հաջորդ գործունեության տեսակները կտեսնենք։ Շնորհակալություն տեսադասընթացը դիտելու համար։